ռեժիմներով լույս է ինքը, հատուկ բույսերի համար է, բույսերի ճառագայթումը աճեցնում է ինքը, էլի։ Մի Ռուբեն չի գլը կեր բեր գցեմ։ Ինձ ճանաչում են իրանք արդեն, հա, հավքվան, գիտեն կեր եմ տալում։ Ես եկել եմ։ Այսի շատ պետք չի լցել, շատ լցեցիր ձուկը կտրակի։ Էդի Այստեղ օրինակ հիմա քանի հատ ձուկ։ Դե չգիտեմ, բայց հիմնականը խաղաղասեր ձկներ են։ Էս իմ ստացած ձագերն են։ Չէ, սրանք բան է, կոչվում է նիգրաներ։ Ասենց ասեմ, հիմա սրանից չկա էլ ոչ մեկի մոտ, քանի հոգի էֆիր եմ անում, ասում եմ կծախես, կծախես դրանից, էս սևերը։ Թանկարժեք են։ Հա, զույ հատը 6000 է։ Ասում եմ կծախես դրանցից, ասում եմ չէ, դե ես սրանով բիզնես չեմ անում, ես իմ հավեսի համար պահում եմ, էլի։ Էսի դսից ով որ ասենք բերում է հիմնական պարտիա, զանգում անձի։ Ասենք 15-20 հատով բիրիկ վեկալում եմ, ես բերում լցնում եմ ստե, բայց կեսը սատկացրի, էլի սկզբից չէի հասկանում ձկից։ Հիմնականը ձկան ջուրը շուշուտ պետք չի փոխել։ Ձկան ջուրը որ շուշուտ փոխում ես, ձուկը սատկում է։ Ձուկը սիրում է հին ջուր։ Չեմ ասում շատ հին, կարաս ասենք ամիսը մեկ մի այսքան վրից վեկալես, պրոստո թարմացնել։ Թեկուզ էս ձկան կեղտը, որ հիմա նստում է ավազի մեջ, էդ էլ բույսն է վեկալում իրան։ Սնվում է պարատանյութի նման բույսը, մաքրում է։ Էսի ծառ եմ հավաքել ինքը։ Դե հատուկ մայլոկի բույս է, որ ձագերը մտնում մեջը պահկվում են, իրաց չեն կարում ուտեն։ Բայց ձեր մոտավոր հաշվարկ վստահ մի 1000 հատ ձուկ կա։ Գլնի էլի, հա, ոչ չէ, սենց ոբշի գլնի էլի։ Հա, ոչ չէ։ Գլնի։ Գլնի, ստե մի 300 հատ կա, լիքն է մեջը, էլի, սենց մանր մեջը շատ կա, ստեղ ուստեղ լիքն է, էլի, ստեղ էլ կա լիքը ձագեր են, էլի, այնքան կա, ես չեմ էլ կարում հաշվեմ, ասում եմ թող մեծանան, էլի, իրանց համար։ Վերջում մեկին կամ նվիրատվություն կանենք, կամ էլ կփոխենք, մի բան կանենք, էլի, կամ էլ մեծ ակվարիումը կհավաքենք, կլցենք մեջը։ Մեկ-մեկ ուզում են, էլի, էֆիրի ժամանակ, ասում են, պրոբլեմ չունես, արի տամ ախպերս։ Ահագին գումար եմ ծախսել։ Չկա, ոչ մեկի մոտ սենց չկա այս դիզայնով ակվարիում։ Այս բնություն, էլի, կան, ակվարիումներ շատ կան։ Բայց սենց հավաքած, այս ձկները հիմնական ես սիրում եմ խաղաղասեր, ասենք կարամ ուրիշ ձկներ բերեմ, դիսկուս բերեմ կամ ցիխլիդներ բերեմ այդ։ Բայց իրանք չեն ապրի, չէ՞, գիշատիչ։ Չէ, գիշատիչ չէ, չէ։ Ես այս ձկներն եմ սիրում։ Օրինակ, ես շվարց է կոչվում, ինքը շատ, ես սիրում եմ, չգիտեմ, այս շվարցները։ Եվ ամ սրանք ասենք այստեղ Մալինեզիա էլ կա, տենց անուններ, էլի, եկել սև նիգրաներ կա, մեջները, իրանք։ Սիրում եմ, չգիտեմ, այդ ձկները։ Ընկերներն էլ ունեմ, ընկերներ էլ կա, որ պահում են, էլի, բայց դե այս լիտրաժը չունեն իրանք, էլի, իրանց փուճուր է։ Ես սրանից առաջ մոտ 220 լիտրանոց ունի, էդի ծախի, ես իմ առա մեծը, հա, 500 լիտր է։ Մի 5 ամիս է այս ակվարիումը դրել եմ արդեն այս մեծը, այս տակիները չկար, էս իմ մտահավացումն էր, որ տակիները պիտի լինի, վերևն էլ պիտի սենց լինի, օբշի կոմպլեկտ լինի։